Ողջունում եմ բոլորիդ, ես Լիդա Ավանեսյանն եմ, ձեր ուշադրությանն եմ ցանկանում ներկայացնել տրամաբանական խնդիրների լուծման տարաբնույթ հնարները տարրական դասարաններում մաթեմատիկայի դասագործընթացում կիրառելու համար։ Նախ նշեմ, թե ինչու եմ ընտրել այս թեման, իմ դիտարկումներով շատ ուսուցիչներ տարրական դպրոցի դժվարանում են լուծել տրամաբանական խնդիրները, այդ պատճառով դասի ժամանակ անտեսում են նույնիսկ դասագրքերում ընդգրկված տրամաբանական խնդիրները և նույնիսկ որոշ դեպքերում, ինչը շատ վատ է, դրանք հանձնարարվում են տնային։ Տրամաբանական խնդիրները տնային հանձնարարություն տալ չի կարելի, քանի որ դրանց լուծումների մեծ մասը գրաֆիկական կառուցումներ և խոսքային դիտարկումներ, դատողություններ են պարունակում, երեխան կդժվարանա դրանք գրել տետրում, հետևաբար այն տնային չի հանձնարարվում։ Եվ հաջորդ դիտարկումը, թե ինչու էի ցանկանում այս թեման ներկայացնել, նաև այն էր, որ ուսուցիչների մեծ մասը կարողանում են լուծել տրամաբանական խնդիրները, սակայն չեն տիրապետում այն հեշտ հնարներին, որոնց միջոցով կարելի է ավելի հեշտ բացատրել խնդիրները տրամաբանական, խուսափելով շատ խոսքային դատողությունների հետ կապված մոտեցումները, և երեխաների համար էլ ավելի մատչելի կլինի ընկալել տրամաբանական խնդիրների լուծումները։ Այդ իսկ պատճառով ես որոշեցի ներկայացնել տարբեր հնարներ։ Այստեղ ես շատ հնարներ կներկայացնեմ, բայց դրանք ամբողջական չեն, այսինքն բացի այս հնարներից էլի շատ հնարներ գոյություն ունեն, ուղղակի ես ներկայացնելու եմ ամենակիրառելիները։ Առաջին հնարը, որ ցանկանում եմ ներկայացնել, վարկածների հետ աշխատելու հնարներն են։ Ուրեմն վարկած բառից չենք խուսափում, վարկած բառը կարող եք երեխաներին հանգիստ առաջարկել, այն չեք մեկնաբանում գիտական տեսանկյունից, ուղղակի ասում եք, որ ձեր ներկայացրած մտքերը, դատողությունները համարվում են վարկած։ Իսկ ամեն մի միտք բնական է ճիշտ համարվել չի կարող, այստեղ առաջանում է կարիք, որպեսզի մենք ստուգենք առաջարկված մտքերը, հետևաբար մենք ստուգելու ենք դրանք վերլուծելու և գտնենք ճիշտ պատասխանները։ Դիտարկենք այսպիսի մի խնդիր։ Արկղում կա 2 բազուկ և 2 գազար։ Նապաստակը արկղից քանի հատ բանջարեղեն պետք է հանի, որ դրանցից մեկն անպայման գազար լինի։ Քանի որ ընդամենը 4 բանջարեղեն ունենք, բնական է, երեխաներին առաջարկում ենք իրենց հնարավոր պատասխանները նշել, և այդ հնարավոր պատասխանները հենց 4-ն են լինելու, քանի որ 4 բանջարեղեն ունենք։ Ուրեմն, երեխաների առաջարկած բոլոր տարբերակները գրվում են գրատախտակին և սկսում ենք ստուգել, թե այս պատասխաններից, վարկածներից որոնք են ճիշտ։ Առաջին վարկածն ենք դիտարկում, երբ երեխաները առաջարկել են վերցնել արկղից ընդամենը 1 բանջարեղեն։ Երեխաներին հարցնում ենք, ձեր կարծիքով, եթե 1 բանջարեղեն վերցնենք, դա ինչ կարող է լինել։ Պատասխաններն են հնարավոր 1 բազուկ կամ 1 գազար։ Բնական է, սա ճիշտ լինել չի կարող, քանի որ հավանականություն կա, որ մենք արկղից կարող է բազուկ հանենք, գազար դուրս չգա։ Հետևաբար այս պատասխանը սխալ է։ Հաջորդ վարկածն ենք ստուգում 2։ Երեխաներին առաջարկում ենք, եթե մենք 2 բանջարեղեն ընդամենը արկղից հանենք, ինչպիսի բանջարեղեններ կարող են լինել։ Երեխաների պատասխանը կարող են լինել 2 բազուկ կամ 2 գազար կամ 1 բազուկ և 1 գազար։ Ունենք 3 հնարավոր տարբերակ, բայց այս վարկածը ևս սխալ է, քանի որ 3 հնարավոր տարբերակներից մեկում ընդհանրապես գազար չկար։ Հետևաբար սա մեր պայմանին չի բավարարում, ուրեմն կեղծ է։ Հաջորդ պատասխանն ենք ստուգում 3 բանջարեղեն։ Հարցնում ենք երեխաներին, եթե 3 բանջարեղեն հանենք, ինչ բանջարեղեններ կլինեն դրանք։ Հնարավոր պատասխաններն են 2 բազուկ 1 գազար կամ 2 գազար և 1 բազուկ։ Ինչպես տեսնում ենք, հնարավոր 2 պատասխաններում էլ գոնե 1 գազար կա, հետևաբար այս պատասխանը ճիշտ է։ 4-րդ պատասխանը ևս համարում ենք սխալ, ինչու, որովհետև ընդամենը կա 4 բանջարեղեն, որից 2-ը գազար է, բնական է, եթե բոլոր բանջարեղենները վերցնենք, հաստատ դրանցից մեկը լինելու է գազարը։ Ուրեմն այսպիսով մենք տեսանք, որ մեր խնդրի պատասխանն էր 3-ը։ Անցնենք հաջորդ հնարին։ Մոդելավորում հատվածի միջոցով։ Այս հնարը կիրառվում է ոչ միայն տրամաբանական խնդիրները լուծելիս, այլ նաև շատ ստանդարտ խնդիրներ լուծելիս, և ասեմ, որ ամենակիրառելին և ամենամատչելին է և ուսուցիչների համար, և աշակերտների։ Այժմ դիտարկենք այս հնարը տրամաբանական խնդրի համար։
Մարինեն ապրում է դպրոցից ավելի հեռու, քան Նարինեն, բայց ավելի մոտ, քան Սերինեն։ Ով է նրանցից դպրոցին ավելի մոտ ապրում։ Մենք 3 երեխաների անունները գրում ենք, այնուհետև պայմանավորվում ենք երեխաների հետ։ Այն երեխան, որը դպրոցից ավելի հեռու է ապրում, նրա հատվածը ավելի երկար է լինելու, քան մոտ ապրողինը։ Այսպիսով, նայում ենք առաջին պայմանին։ Մարինեն ապրում է դպրոցից ավելի հեռու, քան Նարինեն։ Այս պայմանը ներկայացնում ենք հետևյալ կերպ. Մարինեի հատվածն ավելի երկար, քան Նարինեինը։ Այնուհետև հաջորդ պայմանն է. Մարինեն ավելի մոտ է ապրում, քան Սերինեն։ Սա նշանակում է, որ Սերինեն դպրոցից ավելի հեռու է ապրում։ Այստեղ նաև ժխտում են երեխաները սովորում, հա, եթե Մարինեն ավելի մոտ է, քան Սերինեն, նշանակում է Սերինեն ավելի հեռու է, քան Մարինեն։ Հետևաբար Սերինեի հատվածն ավելի երկար ենք գծում, քան Մարինեի հատվածը, եւ արդյունքում արդեն ակնառու է, որ դպրոցին ավելի մոտ ապրում է Նարինեն։ Անցնենք հաջորդ խնդրին։ Մոդելավորում ուղի եւ կիսաուղի միջոցով, ինչպես տեսնում եք, տրամաբանական խնդիրը չփոխվեց, ես սա մտածված եմ արել ցույց տալու համար, որ միևնույն տրամաբանական խնդիրը լուծել կարելի է տարբեր տրամաբանական հնարների միջոցով։ Եվ մենք այս բոլոր հնարները երեխաներին աստիճանաբար ուսուցանում ենք եւ երեխան ինքը պետք է ընտրի, թե յուրաքանչյուր խնդրի լուծման համար, որ հնարն է իր համար ավելի հեշտ եւ կիրառելի, եւ ինքն էլ իր ընտրած հնարով պետք է լուծի խնդիրը։ Մենք չպետք է պարտադրենք երեխային կոնկրետ այդ հնարով խնդիր լուծել։ Այսպիսով, խնդիրը նույնն է, ես էլ չեմ կարդում, միայն ներկայացնեմ, թե ինչպես ենք մոդելավորելու։ Վերցնում ենք ուղիղ, այս ուղիղը ցույց է տալու դպրոցից տուն ճանապարհը։ Այնուհետև ուղի սկզբում տեղադրում ենք մի պատկեր, պայմանավորվելով, որ սա դպրոցն է, արդյունքում ստացանք կիսաուղիղ։ Եվ պայմանը նորից կարդում ենք, Մարինեն ապրում է դպրոցից ավելի հեռու, քան Նարինեն։ Հետևաբար, մենք դպրոցի մոտ նշելու ենք կետ, սա Նարինեն է, հետո նորից մի կետ, որը Նարինեից աջ կգտնվի, քանի որ ըստ պայմանի Մարինեն Նարինեից ավելի հեռու էր ապրում։ Հաջորդ պայմանն է, Մարինեն ավելի մոտ էր ապրում, քան Սերինեն, հետևաբար Սերինեի կետն էլ կգտնվի Մարինեից աջ, քանի որ Սերինեն եւ նորից ավելի ակնառու է դառնում մոդելավորման միջոցով, որ դպրոցին ավելի մոտ Նարինեն է ապրում։ Անցնում ենք հաջորդ հնարին։ Մոդելավորում գրաֆի միջոցով։ Ինչպես տեսնում ենք, խնդիրը նորից նույնն է։ Ինչ է իրենից ներկայացնում գրաֆը։ Գրաֆը դրանք կետեր են, այն օբյեկտներն են, որոնք առկա են լինելու խնդրում, եւ այդ կետերի միջև մենք ստեղծելու ենք համապատասխանություններ կամ առնչություններ, նայած թե որ խնդրի մեջ ինչ տրված կլինի։ Տվյալ դեպքում մենք ունենք Մարինեն, Նարինեն եւ Սերինեն։ Դրանք մեր օբյեկտներն են, որոնք մենք կետերի միջոցով նշանակում ենք, եւ նրանց անունների առաջին տառերն ենք նշում։ Հետո պայմանավորվում ենք, որ այդ ավելի հեռու, ավելի մոտ, այս համեմատական հասկացությունները, առնչությունները մենք կներկայացնենք սլաքների միջոցով։ Եվ քանի որ մեզ պետք է գտնել ավելի մոտ ապրողինը, հետևաբար մենք սլաքը ընտրում ենք մոտ է հասկացությունը։ Կարդում եմ պայմանը. Մարինեն ապրում է դպրոցից ավելի հեռու, քան Նարինեն։ Եվ տեսնում ենք, որ Նարինեից է սլաքը գնում դեպի Մարինեն, այսինքն սրանով մենք ցույց ենք տալի, որ Նարինեն ավելի մոտ է ապրում, քան Մարինեն։ Սկզբում ես ասացի, որ սլաքը ընդունում ենք որպես մոտ է առնչություն։ Հաջորդ պայմանն եմ կարդում, Մարինեն ավելի մոտ է, քան Սերինեն, հետևաբար մեր սլաքը Մարինեից գնալու է դեպի Սերինեն։ Եվ նորից նայելով արդեն մեր ստացված պատկերին, մենք տեսնում ենք, որ ամենամոտը ապրում է Նարինեն։ Այս գրաֆը կոչվում է կողմնորոշված գրաֆ, քանի որ մենք առնչությունները ցույց ենք տվել սլաքների միջոցով։ Հիմա քննարկենք եւս մի խնդիր, որը կլուծենք գրաֆի միջոցով, բայց կօգտագործենք այստեղ արդեն ոչ թե սլաքներ, այլ հատվածներ։ Ուրեմն, 4 ընկեր՝ Երեմը, Վահանը, Մարտինը եւ Արամը հանդիպեցին եւ միմյանց ողջունեցին ձեռքսեղմումով։ Ընդամենը քանի ձեռքսեղմում եղավ։ Նորից 4 կետերով 4 տղաներին նշանակում ենք, այնուհետև
Այստեղ, եթե երեխաներին ասեք, այս խնդիրը լուծեն ուղղակի դատողության հիման վրա, իրենք մտածում են, որ 4 տղա են, նրանցից յուրաքանչյուրը 3 հոգու ձեռք է սեղմել, հետևաբար 4 անգամ 3, արդյունքում ստանալու են 12։ Բայց երբ որ մենք սա պատկերում ենք գրաֆի միջոցով, երեխաները տեսնում են, որ պատասխանը ամենևին 12-ը չէ։ Ուրեմն, հերթականությամբ վերցնենք, որ տղաները կողջունեին։ Նախ երեմն է ողջունում։ Քանի հոգու կողջունի 3 հոգու։ Եվ ողջունել ասելով, քանի որ նրանք ձեռքսեղմում են կատարում, եթե երեմը Վահանին ողջունում է, սեղմում է Վահանի ձեռքը, սա նշանակում է, որ Վահանն էլ սեղմել է երեմի ձեռքը։ Այսինքն երեմ Վահան ողջունելը մեկ ողջույն է, մեկ ձեռքսեղմում է համարվելու։ Հաջորդը Վահանը արդեն երեմին ողջունել է, հետևաբար նա կողջունի Մարտինին եւ Արամին։ Ահա Հաջորդը ենթադրենք Մարտինն է ողջունում, այս դեպքում ինքը արդեն երեմին եւ Վահանին ողջունել է, ձեռքերը սեղմել, մնում է, որ Արամի ձեռքը սեղմի։ Այս դեպքում արդեն Արամին հերթ չի հասնում ձեռքսեղմում կատարել, քանի որ ինքը արդեն ձեռքսեղմում կատարել է բոլորի հետ։ Եվ հաշվում ենք այստեղ հատվածները, արդյունքում ստանում ենք 6, ուրեմն ընդամենը կատարվել է 6 ձեռքսեղմում, ոչ թե 12։ Եվ մենք գործ ունենք չկողմնորոշված գրաֆի հետ, քանի որ օբյեկտների միջև առնչությունները սլաքով ցույց տված չեն։ Հաջորդ հնարը ցույց տանք այսպիսի մի օրինակ, որտեղ հնարները համակցվում են։ 4 աշակերտներ՝ Աննան, Մանեն, Նարեն եւ Էլենը մասնակցել են դահուկային մրցույթի եւ գրավել են առաջին 4 տեղերը։ Այն հարցին, թե ով որտեղն է գրավել, նրանք պատասխանել են։ Աննան զբաղեցրել է երկրորդ տեղը, իսկ Մանեն առաջին, Մանեն զբաղեցրել է երկրորդ տեղը, իսկ Նարեն երրորդ, Էլենը զբաղեցրել է երկրորդ տեղը, իսկ Նարեն չորրորդ։ Պատասխանողները նաև խոստովանում են, որ իրենց պնդումներից մեկը ճշմարիտ է, մյուսը կեղծ։ Յուրաքանչյուր աշակերտ որտեղն է գրավել։ Այստեղ ուսուցիչը նախ հարցնում է, թե ձեր կարծիքով 3 պատասխան է հնչել, կոնկրետ եթե առաջին աշակերտի պատասխանը վերցնենք, որ պնդումն է ճիշտ։ Երեխաները պատասխանում են, որ հնարավոր է Աննան է զբաղեցրել երկրորդ տեղը կամ հնարավոր է, որ Մանեն զբաղեցրած լինի առաջին տեղը։ Երբ որ երեխաներին հարցնում ենք, թե ճիշտը որն է, երեխաները ասում են, որ չենք կարող հարցին պատասխանել։ Այս սա է, որ երեխաները այստեղ վարկած են առաջարկում, առաջին վարկածը դառնում է, որ Աննան զբաղեցրել է երկրորդ տեղը, դա է ճիշտ, եւ երկրորդ վարկածով, որ Մանեն է զբաղեցրել առաջին տեղը, մյուս պնդումը սխալ է։ Սա վարկածի առաջադրման հնարն է։ Այնուհետև օգտվում են կոնկրետացման հնարներից։ Որն է այդ հնարը։ Այստեղ երեխաները ենթադրում են, որ եթե Աննան զբաղեցրել է երկրորդ տեղը, ապա Մանենը զբաղեցրել է առաջին տեղը, սխալ է։ Այսինքն ենթադրությունից ենք օգտվում, փորձում ենք ստուգել մեր առաջարկած վարկածները։ Դրա համար ինչ ենք անում։ Պատկերում ենք գրաֆ, որտեղ արդեն երկու բազմությունների հետ գործ ունենք։ Առաջին բազմությունը երեխաների անունների բազմությունն է, երկրորդ բազմությունը նրանց զբաղեցրած տեղերի բազմությունն է։ Հիմա առաջին վարկածով մենք ենթադրել ենք, որ Աննան զբաղեցրել է երկրորդ տեղը, հետևաբար Աննայից դեպի երկրորդ տեղը տանում եմ հոծ սլաք, մինչ այս երեխաներին կարող ենք ծանոթացրած լինել, նաև, որ առնչությունները, երբ որ սլաքով նշանակում ենք, կեղծ առնչությունները կետագծերով սլաքից ենք օգտվելու, որը այստեղ նաև կկիրառենք։ Ուրեմն, եթե Աննան զբաղեցրել է երկրորդ տեղը, ապա Մանեն զբաղեցրել է առաջին տեղը, պնդումը պետք է լինի սխալ։ Առաջին պատասխանը ստուգեցինք։ Անցնում ենք երկրորդ պատասխանին։ Մանեն զբաղեցրել է երկրորդ տեղը, իսկ Նարեն երրորդ։ Ինչպես տեսնում ենք, երկրորդ տեղը մենք ընտրել ենք, որ Աննան է զբաղեցրել, հետևաբար այստեղ պնդումը, որ Մանեն զբաղեցրել է երկրորդ տեղը, պետք է լինի կեղծ, իսկ Նարեն զբաղեցրել է երրորդ տեղը, համարում ենք, որ ճիշտ է եւ նշում ենք։ Բայց ինչպես տեսանք, այս երկրորդ աշակերտի արտահայտած մտքում մենք երկուսն էլ փաստորեն համարեցինք ճիշտ, իսկ այդպես լինել չի կարող, քանի որ ըստ մեր պայմանի աշակերտի պնդումներից մեկը ճշմարիտ է, մյուսը կեղծ է։ Հետևաբար մեր առաջին վարկածը, առաջին ենթադրությունը սխալ է։ Անցնում ենք երկրորդ վարկածը ստուգելու։
Նորից նույն բազմությունները պատկերում ենք եւ այստեղ արդեն երկրորդ վարկածն ենք ստուգում։ Համաձայն որի Աննան զբաղեցրել է երկրորդ տեղը համարվելու է կեղծ, իսկ Մանեն զբաղեցրել է առաջին տեղը ճշմարիտ։ Ստուգում ենք երկրորդ աշակերտի պատասխանը։ Մանեն զբաղեցրել է երկրորդ տեղը, իսկ Նարեն զբաղեցրել է երրորդ տեղը։ Եվ այստեղ նշում ենք արդեն պնդումները։ Մանեն երկրորդ տեղը զբաղեցնել չէր կարող, քանի որ Մանեն արդեն մենք ըստ երկրորդ վարկածի համարել ենք, որ առաջին տեղը է զբաղեցրել։ Հետևաբար Մանեն զբաղեցրել է երկրորդ տեղը, դա կեղծ է, իսկ Նարեն զբաղեցրել է երրորդ տեղը, ճշմարիտ դատողություն։ Անցնում ենք երրորդ աշակերտի պատասխանին։ Էլենը զբաղեցրել է երկրորդ տեղը, իսկ Նարեն չորրորդ։ Այստեղ նայում ենք։ Էլենը զբաղեցրել է երկրորդ տեղը, Էլենը զբաղեցրել է երկրորդ տեղը, ճիշտ ենք համարում, Նարեն զբաղեցրել է չորրորդ տեղը, բնական է պետք է լինի սխալ, որովհետև Նարեն զբաղեցրել է երրորդ տեղը իրականում։ Եվ այսպես, մենք այլևս պնդումներ չունենք, բայց նայում ենք մեր պատկերին և տեսնում ենք, որ դեռևս Աննային չենք համապատասխանեցրել ոչ մի տեղի հետ։ Այստեղ նայում ենք տեղերին, տեսնում ենք, որ ազատ է մնացել միայն չորրորդ տեղը, հետևաբար Աննան զբաղեցրել է չորրորդ տեղը։ Անցնենք հաջորդ օրինակին։ Միայն հիշեցնեմ, որ այս քննարկված օրինակը չորրորդ դասարանի օրինակ էր, երբ որ դուք բոլոր հնարները արդեն ուսուցանել եք և կարող եք հեշտությամբ այստեղ համակցված օրինակներ քննարկել։ Հաջորդը աղյուսակի միջոցով մոդելավորման հնարն է։ Ուրեմն, այսպիսի խնդիր ունենք, ես էլի համեմատաբար բարդ խնդիր եմ վերցրել, այս տեսակի մոդելավորման համար շատ հեշտ խնդիրներ կան, բայց ես հետաքրքիր լինելու համար ավելի բարդերն եմ ընտրել, սա երրորդ և չորրորդ դասարաններում կարելի է կիրառել, երբ որ երեխաները արդեն հմուտ են այս հնարի կիրառման հարցում։ Խնդիրն այսպիսին է, շշի, բաժակի, կժի և բանկայի մեջ լցված են կաթ, լիմոնադ, կվաս և ջուր։ Հայտնի է, որ ջուրն ու կաթը շշում չեն։ Լիմոնաթով տարանք ուժի և կվասով տարայի միջև է։ Բանկայում ոչ լիմոնադ է, ոչ ջուր։ Բաժակը բանկայի և կաթով տարայի մոտ է, որտեղ է լցված կվասը։ Ինչպես տեսնում ենք աղյուսակից, ձախ կողմում սյունակում ներկայացված են հեղուկները, իսկ վերևում հորիզոնական ներկայացված են տարաները։ Ինչպես ենք աղյուսակը լրացնում։ Ուրեմն, կարդում ենք պայմանները, եթե համաձայն ենք պայմանի հետ, այն ճիշտ է, այդ հատումի մեջ, որ տարայում որ հեղուկն է լինելու, պլյուս նշան է դրվելու, եթե ժխտում ենք, համաձայն չենք, մինուս նշանն ենք դնելու։ Պլյուս մինուսի փոխարեն կարող եք խաչիկ և գալչկա, օքեյի նշանը օգտագործեք, բայց հիմնականում այս հնարի ժամանակ պլյուս մինուսն ենք մենք օգտագործելու։ Եվ ևս մի պայման, որ ձեզ զգուշացնեմ, յուրաքանչյուր տողում և սյունակում պետք է ընդամենը մեկ պլյուս լինի, մնացածը մինուս են։ Սա մեզ օգնելու է, որպեսզի մենք խնդրի հարցին պատասխանենք։ Ուրեմն, անցնում ենք պայմաններին։ Հայտնի է, որ ջուրն ու կաթը շշում չեն։ Մենք գտնում ենք շշի սյունակը և այստեղ ջրի և կաթի առջև դնում ենք մինուսներ։ Հաջորդ պայմանը, լիմոնաթով տարան կժի և կվասով տարայի միջև է։ Սա նշանակում է, որ կժում լիմոնադ չէ և կժում նաև կվաս չէ։ Հաջորդ պայմանը, բանկայում ոչ լիմոնադ է, ոչ ջուր։ Բանկայի սյունակում լիմոնադի և ջրի առջև նորից մինուս ենք դնում։ Հաջորդ պայմանը, բաժակը բանկայի և կաթով տարայի մոտ է։ Սա նշանակում է, որ բաժակում և բանկայում կաթ չէ։ Ինչպես տեսնում ենք, մենք այստեղ և կաթի տողում և բանկայի սյունակում արդեն երեքական մինուսներ ունենք, հետևաբար չորրորդ դատարկ վանդակները փոխարինվելու են պլյուսով։ Սա նշանակում է, քանի որ մեզ պետք էր, թե որտեղ է լցված կվասը և տեսնում ենք, որ հենց կվասի տողն է դատարկ, հետևաբար պլյուսը դնում ենք բանկայի սյունակի և կվասի հատման վանդակում, նշանակում են, որ մենք խնդրի հարցին պատասխանեցինք և բանկայում լցված է կվաս։ Տեսեք, այստեղ միայն կվասն էր պահանջվում, բայց ցանկալի կլինի նաև ձեր ուժեղ աշակերտներին, և եթե ձեր դասարանը բավականին ուժեղ է, ապա նաև ամբողջ դասարանին առաջարկել աղյուսակը լրացնել ամբողջությամբ, որը կունենա հետևյալ տեսքը։ Այժմ անցնենք հաջորդ հնարին։ Մոդելավորում բլոկ սխեմայի միջոցով։
Այս տիպի մոդելավորումը մենք օգտագործելու ենք այն խնդիրների ժամանակ, որտեղ գործ ունենք սուտասանների հետ։ Այսպիսով, մի զբոսաշրջիկ, որը ցանկանում է պարզել, թե որ քաղաքում է գտնվում, անցորդներից մեկին հարցրեց. «Տեղացի եք»։ Անցորդը պատասխանեց մեկ բառով եւ զբոսաշրջիկը հասկացավ, թե որ քաղաքում է, ճշտախոսների, թե ստախոսների։ Ինչպես է դա հնարավոր։ Ինչ պատասխան է տվել անցորդը։ Մենք նկարում ենք այսպիսի բլոկ սխեմա, ես ամբողջական պատկերն եմ տվել, բայց այն աստիճանաբար է կառուցվում։ Ուրեմն սկզբում ներկայացնում ենք զբոսաշրջիկի բլոկը եւ հարցնում ենք երեխաներին, ինչ հնարավորություններ ուներ զբոսաշրջիկը, որ քաղաքներում նա կարող էր հայտնվել եւ երեխաներն ասում են, որ երկու հնարավորություն ուներ, նա կարող էր հայտնվել կամ ճշմարտախոսների քաղաքում կամ ստախոսների, այդպես էլ պատկերում ենք նոր երկու բլոկների միջոցով։ Այնուհետև յուրաքանչյուր քաղաքի հետ կապված քննարկում են։ Յուրաքանչյուր քաղաքում ինչպիսի մարդկանց կարող էր հանդիպել զբոսաշրջիկը։ Պատասխաններ կարող էր եւ ճշմարտախոսի հանդիպել եւ ստախոսի։ Նույնը վերաբերվում է եւ ստախոսների քաղաքին, կարող էր եւ ճշմարտախոսի հանդիպել եւ ստախոսի։ Բա հիմա ինչպես կարողանա զբոսաշրջիկը պարզել, թե որ քաղաքում է նա գտնվում։ Ենթադրենք ճշմարտախոսների քաղաքում է։ Երբ նա անցորդին հարցնում է տեղացի եք թե ոչ, եթե հանդիպել է ճշմարտախոսի, ապա ճշմարտախոսը կասի այո, եթե հանդիպել է ստախոսի, նա կստի եւ նորից կասի այո։ Հետևաբար, այս հարցին այո պատասխանը լսելու դեպքում զբոսաշրջիկը կհասկանա, որ գտնվում է ճշմարտախոսների քաղաքում։ Հաջորդ քաղաքի դեպքը քննարկենք ստախոսների քաղաքում։ Եթե զբոսաշրջիկը հարցնի անցորդին տեղացի եք, ճշմարտախոսը բնական է կպատասխանի ոչ, իսկ ստախոսը նորից կստի եւ նորից կասի ոչ, այսինքն զբոսաշրջիկը կհասկանա, եթե նա տալիս է այս հարցը եւ լսում է ոչ պատասխանը, նշանակում է նա գտնվում է ստախոսների քաղաքում։ Եվ ինչպես տեսնում ենք, այս հնարը եւս ակնառու է դարձնում, որպեսզի երեխաները հեշտությամբ պատկերացնեն պատասխանը խնդրի։ Անցնենք հաջորդ հնարին։ Խնդրի վերաձևակերպման հնար։ Այս հնարը կարելի է կիրառել հատկապես 3-4 դասարանում եւ դասագրքի մեջ էլ շատ կան այս հնարի հետ կապված տարբեր խնդիրներ, որոնք մենք կարող ենք լուծել։ Այս հնարի կիրառումը հիմնականում ուսուցիչները բայց չեն կատարում, քանի որ հնարին չեն տիրապետում, այլ միանգամից երեխաների հետ թվաբանական ճանապարհով խնդիրները լուծում են։ Սակայն այստեղ ես կներկայացնեմ, թե որքան հեշտ է, երբ որ մենք այս մրգերը, կոնկրետ մրգերի մասին է խոսքը, մրգերը ներկայացնում ենք որևէ երկրաչափական պատկերի միջոցով։ Եվ տեսեք, երբ որ այս խնդիրը հանձնարարվեր ավելի բարձր դասարանում, որտեղ երեխաները հանրահաշվորեն արդեն կարողանում են խնդիրները լուծել, ապա մի քանի անհայտ էին ներմուծելու եւ համակարգերի միջոցով պետք է այս խնդիրը լուծեին։ Սակայն, ինչպես տեսնում ենք, այդպիսի բարդ խնդիրը տարրական դասարանում կարելի է լուծել վերաձևակերպման հնարի միջոցով։ Որն է մեր խնդիրը։ Մեկ տանձն ու մեկ խնձորն արժեն այնքան, որքան երկու նուռը, մեկ խնձորն արժե այնքան, որքան երկու սալորը, մեկ սալորն ու մեկ դեղցը արժեն այնքան, որքան մեկ նուռը, մեկ տանձի արժեքը քանի դեղցի արժեքի է հավասար։ Մենք այստեղ յուրաքանչյուր միրգը ներկայացնում ենք ավելի ակնառու կերպով, տանձը եռանկյուն, խնձորն ուղղանկյուն, նուռը շրջան, սալորը ձվացիր, դեղցը քառանկյան կամ սեղանի տեսքով։ Այնուհետև յուրաքանչյուր պայման վերաձևակերպում ենք։ Տեսեք, մեկ տանձն ու մեկ խնձորը այնքան, որքան մեկ նուռը, եւ մենք այստեղ մեկ տանձը եւ մեկ խնձորը որպես երկու նուռ հավասարեցրել ենք։ Հաջորդ պայմանը մեկ խնձորն արժե այնքան, որքան երկու սալորը։ Նորից պատկերների միջոցով ներկայացնում ենք եւ վերջին պայմանը մեկ սալորն ու մեկ դեղցն այնքան, որքան մեկ նուռը։ Նորից ներկայացնում ենք եւ մեզ պետք է պարզել մեկ տանձի արժեքը քանի դեղցի արժեքի է հավասար։ Այս տիպի խնդիրները կարելի է լուծել մի քանի եղանակներով։ Ես միայն մեկ եղանակը կներկայացնեմ այստեղ։ Երրորդ հավասարության տարերը տեղադրել եմ առաջին հավասարության մեջ։ Նայում ենք երրորդ հավասարության մեջ մեկ շրջանը հավասարեցված է մեկ ձվածրին եւ մեկ քառանկյանը։ Իսկ մենք առաջինում ունեինք երկու շրջան, այդ երկու շրջանների փոխարեն տեղադրված են ահա սրանք։ Եվ նայում ենք երկրորդ հավասարությունն ենք տեղադրում նոր ստացված հավասարության մեջ, երկրորդ հավասարությունում մեկ ուղղանկյունը երկու ձվածրով էինք փոխարինելու։ Եվ այս նոր ստացված հավասարությանը, երբ որ նայում ենք, նրա աջ եւ ձախ կողմերում տեսնում ենք երկուական ձվածիրներ։
Եվ մենք գիտենք հավասարության հատկություն, երբ որ հավասարության աջ եւ ձախ մասերը, հա, միևնույն թվով փոքրացնենք, միևնույն միավորով փոքրացնենք, ապա հավասարությունը դրանից չի փոխվում։ Հետևաբար մենք ձվածիրները կարող ենք անտեսել, արդյունքում ստանում ենք, որ 1 եռանկյունը հավասար է 2 քառանկյան, իսկ եռանկյունը մեզ մոտ տանձներ քառանկյունը դեղցներ, եւ մենք խնդրի հարցին պատասխանել ենք, որ 1 տանձը արժե այնքան, որքան 2 դեղցը։ Ինչպես տեսնում եք, հնարը բավականին հեշտ է եւ կիրառելի։ Երեխաները կարող եմ ասել, որ շատ հաճույքով օգտվում են այս հնարից։ Հաջորդ հնարը Venn-ի դիագրամն է։ Այս հնարին ուսուցիչները ծանոթ են ավելի շատ մայրենից, որտեղ կերպարներ եւ նրանց առանձնահատկություններ, երևույթների առանձնահատկություններ են քննարկվում, բայց Venn-ի դիագրամը իրականում մաթեմատիկական միջոց է, որը կիրառվում է խնդիրների եւ առաջադրանքների լուծման ժամանակ։ Դիտարկենք այսպիսի մի խնդիր։ Դասարանի 32 աշակերտներից 17-ը հաճախում է բարի խմբակ, իսկ 18-ը սպորտային որևէ խմբակ։ Երկու աշակերտ էլ ոչ մի խմբակի չի հաճախում։ Քանի աշակերտ է հաճախում եւ բարի եւ սպորտի խմբակ։ Ներկայացնում եմ այս տեսքով, ուղղանկյունը դա ունիվերսալ կամ համապարփակ բազմությունն է, որը իրենից ներկայացնում է դասարանի աշակերտների թվաքանակը 32-ը, երկու հատվող շրջանագծերը այստեղ ներկայացնում են բարի եւ սպորտային խմբակները, ինչու են նրանք հատված, քանի որ ունենք աշակերտներ, որոնք եւ բարի են հաճախում եւ սպորտի։ Այս առանձին շրջանը, որը ոչ մի շրջանի հետ հատում չունի, բայց միևնույն է մեր բազմության մեջ է գտնվում, այն երկու աշակերտներն են, որոնք ոչ մի խմբակի չեն մասնակցում։ Մենք պետք է որոշենք, թե քանի աշակերտ է հաճախում եւ բարի եւ սպորտի խմբակ, այսինքն նրանց հատումն ենք գտնելու այս երկու բազմությունների։ Ուրեմն սա կլինի մեր բարի խմբակի մասնակիցների բազմությունը, սա էլ սպորտի խմբակի մասնակիցների։ Ինչ ենք անում։ Նախ 32-ից հանում ենք 2-ը, որպեսզի գտնենք, թե քանի աշակերտ է որևէ խմբակի մասնակցում։ Ստացանք 30 աշակերտ։ Այս խնդիրը կարելի է լուծել մի քանի եղանակով։ Ուրեմն հաջորդ քայլով ես 30-ից հանում եմ 17 բարի խմբակի մասնակիցների թիվը, 13-ը, որը ես ստանում եմ, սա այն աշակերտներն են, որոնք մասնակցում են միայն սպորտային խմբակի։ Բայց մենք պայմանում ունենք, որ սպորտային խմբակի մասնակցում էր 18 աշակերտ։ Եթե 13-ը միայն սպորտին են մասնակցում, հետևաբար 18-ից 13-ը որ հանենք, կստանանք այն 5 աշակերտներին, որոնք եւ բարի են գնում եւ սպորտի խմբակի։ Այսպիսով մենք խնդրի հարցին պատասխանեցինք։ Կարելի է այս խնդիրը նաև շարունակել, աշակերտներին հարցնել, քանի աշակերտ է միայն բարի խմբակին մասնակցում։ Այդ դեպքում 17-ից կհանեինք 5-ը եւ կստանայինք 12։ Կամ էլ հաջորդ ձևը, որ պետք է լուծենք, հաջորդ եղանակը 30, առաջին հարցը չեմ գրել, 30 աշակերտից հանում ենք 18-ը, միայն սպորտային խմբակի մասնակիցներին, ստանում ենք 12 հոգի, որոնք միայն բարի մասնակիցներն են, բայց մենք գիտենք, որ բարի գնում էին 17 հոգի, հետևաբար միայն բարի մասնակիցներին որ հանենք, կմնան այն աշակերտները, որոնք միաժամանակ եւ բարի են գնում եւ սպորտի խմբակ։ Այսպիսով մենք պատասխանեցինք խնդրի հարցին 5 աշակերտ։ Հաջորդ հնարը վերջից սկիզբ։ Խնդիրն այսպիսին է. Հեղինեն ու Կարոն միասին ունեին 8 խնձոր։ Հեղինեն Կարոին տվեց այնքան խնձոր, որքան ուներ Կարոն։ Ապա Կարոն Հեղինեին տվեց այնքան խնձոր, որքան այդ պահին կար Հեղինեի մոտ։ Դրանից հետո նրանց խնձորների քանակները հավասարվեցին, սկզբում քանի խնձոր կար ամեն մեկի մոտ։ Գծում ենք այսպիսի աղյուսակ, մի սյունակը Հեղինեի տվյալներն են, մյուսը Կարոյին, եւ խնդիրը լուծում ենք վերջից։ Մենք գիտենք, որ այս երկուսն ունեին 8 խնձոր եւ այդ տեղափոխություններից հետո վերջին պայմանն է, որ քանակները հավասարվել են։ Եթե հավասարվել են, նշանակում է եւ Հեղինեի եւ Կարոյի մոտ եղել է 4 խնձոր։ Հաջորդ պայմանն ենք նայում։ Կարոն Հեղինեին տվեց այնքան խնձոր, որքան այդ պահին կար Հեղինեի մոտ։ Ինչ է սա նշանակում։ Եթե նա տվել է այնքան, որքան Հեղինեն ուներ, նշանակում է Հեղինեն մինչ այդ տալը ունեցել է 2 խնձոր։ Հետևաբար Կարոյի մոտ եղել է 6 խնձոր։ Հաջորդ պայմանին ենք նայում։ Հեղինեն Կարոյին տվեց այնքան խնձոր, որքան ուներ Կարոն։
Եթե հեղին են տվել է այնքան, որքան կարոն ունի, նշանակում է կարոն ունեցել է 3, հետևաբար հեղինեն էլ ունեցել է 5 խնձոր։ Այսպիսով մենք խնդրի հարցին պատասխանեցինք, սկզբում հեղինեի մոտ կար 5 խնձոր, իսկ կարոյի մոտ 3-ը։ Ինչպես տեսնում եք, այս հնարը ևս աղյուսակի միջոցով հեշտացնում է մեր գործը, որպեսզի մենք կարողանանք եւ հեշտ որպես ուսուցիչ բացատրենք աշակերտներին եւ աշակերտներն էլ հեշտությամբ հասկանում են։ Հաջորդ հնարը։ 3 ձկնորս 3 ձուկն ուտում են 3 ժամում։ Քանի ժամում 5 ձկնորսը կուտի 5 ձուկը։ Այս խնդիրը շատ դժվարանում են ուսուցիչները ներկայացնել աշակերտներին։ Աշակերտներն էլ նմանությունը նայելով առաջին պայմանի եւ երկրորդի պահանջում ներկայացված անմիջապես սխալ պատասխան են տալիս 5-ը։ Բայց երբ որ երեխաներին մենք ճիշտ ներկայացնենք, որ այստեղ իրականում մենք գործ ունենք համեմատական մեծությունների հետ, 3 մեծություններ ունենք այստեղ, ձկնորսների քանակ, ձկների քանակ եւ ժամանակ։ Եվ ինչպես գիտենք, համեմատական մեծությունները երկու տեսակի կախվածություն ունեն՝ ուղիղ կամ հակադարձ։ Ներկայացնեմ դրանց տարբերությունները։ Ուղիղ կախվածության ժամանակ 3 մեծություններից մեկը մնում է հաստատուն, մյուս մեծության մեծացումը բերում է երրորդ մեծության միևնույն քանակ անգամ մեծացմանը եւ հակառակը։ Եթե մի քանի անգամ փոքրացնում ենք մեծություններից մեկը, երրորդ մեծությունը եւս նույնքան անգամ փոքրանում է։ Հակադարձ կախվածության ժամանակ ելի մեծություններից մեկը լինելու է հաստատուն եւ մյուս մեծությունը եթե մենք մեծացնենք, երրորդ մեծությունը նույնքան անգամ փոքրացնելու է։ Եթե փոքրացնենք, ապա նույնքան անգամ երրորդ մեծությունը մեծանալու է։ Այս տիպի խնդիրներում մենք գործ ունենք հիմնականում ուղիղ համեմատականության հետ։ Նորից շատ հեշտ է այն ներկայացնել աղյուսակի միջոցով։ Ես այստեղ միանգամից լուծած աղյուսակն եմ դրել, բայց քայլ առ քայլ այժմ կմեկնաբանեմ։ Նայում ենք առաջին տողին, դա հենց այն պայմանն է, որը խնդրում ներկայացված է, 3 ձկնորսը 3 ժամում 3 ձուկ է ուտելու։ Եվ ինչպես տեսնում եք, ես ժամանակը որպես մեծություն թողել եմ անփոփոխ, այսինքն հաստատուն, եւ ձկնորսների եւ ձկների քանակը փոքրացրել եմ 3 անգամ, որպեսզի գտնեմ, թե 1 ձկնորսը 1 ձուկը քանի ժամում է ուտում։ Եվ այսպիսով տեսնում ենք, որ 1 ձկնորսը 1 ձուկը ուտում է 3 ժամում։ Այնուհետև, քանի որ մեր խնդրի պահանջն էր, թե 5 ձկնորսը 5 ձուկը քանի ժամում կուտի, մենք նորից ձկնորսների քանակը եւ ձկների քանակը պետք է 5 անգամ մեծացնենք, սա նշանակում է, որ մենք երրորդ մեծությունը նորից պետք է թողնենք անփոփոխ։ Հիշում ենք ուղիղ համեմատականությունը, որ եթե երկու մեծությունները միաժամանակ մեծանում են նույնքան անգամ, ապա երրորդ մեծությունը պետք է հաստատուն լինել։ Եվ նորից ժամանակը մնում է 3 ժամ, ձկնորսների քանակը դառնում է 5, ձկների քանակը եւս դառնում է 5, արդյունքում ստացանք խնդրի պատասխանը, որ 5 ձկնորսը 5 ձուկը կուտի 3 ժամում։ Հաջորդ խնդիրը։ Տատիկն ուներ հավեր եւ ոչխարներ։ Դրանք ունեն 5 գլուխ եւ 14 ոտք։ Տատիկը քանի հավ եւ քանի ոչխար ունեն։ Այս տիպի խնդիրները եւս լուծվում են մի քանի եղանակով։ Սկզբնական շրջանում, երբ որ նոր ենք այս տիպի խնդիրները լուծում, ցանկալի է, որ դուք գրաֆիկորեն ներկայացնեք երեխաներին, որպեսզի իրենք հասկանան այս տիպի խնդիրների, այդ ենթադրելով, հնարի կիրառման ժամանակ, երբ որ լուծում ենք, ենթադրում ենք, որ բոլորը ունեն 4 ոտք, ենթադրում ենք, որ բոլորը ունեն 2 ոտք, հետո ինչու ենք թվերը բաժանում 2-ի արդյունքում ստացված, որպեսզի սա երեխաները լավ հասկանան, մեզ էլ շատ հեշտ լինի դա բացատրելը, ցանկալի է սկզբում գրաֆիկորեն ներկայացնել։ Ինչ ենք անում։ Ունենք 5 գլուխ, ներկայացնում ենք այդ 5 գլուխները։ Այս 5 գլուխն ունեն 14 ոտք։ Բնական է, որ բոլորը հաստատ երկուական ոտքերը ունեն, այդ 5 գլուխներին երկուական ոտքեր ենք նկարում, տեսնում ենք, որ 10 ոտք օգտագործեցինք, մեզ մնաց միայն 4 ոտքը։ Եվ կենդանիների մի մասը ոչխարներ են, որոնք 4 ոտք ունեն։ Հետևաբար, մենք այդ 4 ոտքը ստանում ենք այնպես, յուրաքանչյուր գլխի ավելացնելով եւս 2 ոտք, որպեսզի այդ 4 ոտքը, որ մնացել էր, վերջանա։ Ինչպես տեսնում ենք, առաջին գլխին երկուական ոտք տվեցինք 12 ոտք, դեռ 2 ոտք էլ ունենք, տալիս ենք երկրորդ գլխին եւ մեզ մոտ ոտքերի քանակն ավարտվում է, հետեւաբար մենք ունենք 2 ոչխար եւ 3 հավ։ Եվ երեխաները սա հեշտությամբ հասկանեն։ Իհարկե սա գրաֆիկորեն հեշտ է պատկերել, երբ որ թվերի քանակը փոքր է լինում։
Բայց երբ որ իրենք սա արդեն հասկանում են, հեշտ է իրենց առանց գրաֆիկականի միջնորդության լուծել միայն թվաբանական եղանակով։ Առաջին հարցով մենք ենթադրում ենք, որ բոլորը հավեր են, այդ դեպքում ունեն 2 ոտք, հետևաբար 5 գլուխ ունենար 10 ոտք, բայց պայմանում ունենք 14 ոտք, հետևաբար գտնում ենք նրանց տարբերությունը 4 ոտք։ Այս 4 ոտքը հենց ոչխարներին է պատկանում են, այսինքն մենք հիմա պիտի գտնենք, թե քանի ոչխարի մոտ ենք երկուական ոտք պակաս հաշվել։ Եվ 4-ը դրա համար բաժանում ենք 2-ից, ստանում ենք 2, այդ 2-ը ցույց է տալի ոչխարների քանակը, 5-ից էլ հանում ենք 2, ստանում ենք հավերի քանակը, կամ մյուս եղանակը, երբ որ ենթադրում ենք, որ բոլորը ոչխարներ են, այդ դեպքում 5 գլուխը կունենար 20 ոտք, պայմանում 14 ոտք էր ներկայացված, հետևաբար մենք 20-ից հանում ենք 14-ը, որպեսզի տեսնենք, թե քանի ոտք ենք ավել հաշվել, մենք գիտենք, որ մի քանի կենդանու երկուական ոտք ավել ենք հաշվել, որպեսզի իմանանք, թե քանի կենդանու մոտ ենք ավել ոտքեր հաշվել, հավերի քանակը գտնելու համար, մենք 6-ը պետք է բաժանենք 2-ին, ստացանք 3 հավ, և 5-ից հանում ենք 3-ը, ստանում ենք 2 ոչխար, պատասխան 2 ոչխար, 3 հավ։ Հաջորդ խնդիրը լցնելու վերաբերյալ խնդիրներն են լցնել դատարկելու, այս տիպի խնդիրների հետ կապված ուզում եմ ասել, ինչի վրա պետք է ուշադրություն դարձնենք, նման խնդիրները լինում են 2 տիպի, մի դեպքում, երբ որ մենք գործ ունենք ծորակից, գետից, ծովից, լճից ջուր վերցնելուն, այս դեպքում ջուրը անսահմանափակ է, կարելի է վերցրած ջուրը դատարկել, մյուս դեպքում, մյուս տիպում մենք գործ ունենք ոչ թե ջրի հետ, այլ կաթի, գարեջրի, գինու, այս կոմպոտի, ասենք ապուրի հետ, որոնք թափել չի թույլատրվում, այսինքն միայն տարաների միջև տեղափոխություններ են կատարվելու։ Եվ այս բովանդակության խնդիրների ժամանակ նաև երեխաներին զգուշացնում ենք, երբ որ տարաների միջև լցումներ ենք կատարում, ապա ամբողջությամբ տարան պետք է լցնել, կիսատ չենք կարող լցնել այն։ Եվ դատարկելուց էլ ամբողջությամբ պետք է դատարկել տարը։ Հիմա դիտարկենք այսպիսի մի խնդիր, ինչպես 5 և 3 լիտր տարողություններով տարաների միջոցով ծորակից վերցնել 4 լիտր։ Ամենահեշտ հնարը, որ այս տիպի խնդիրների համար օգտագործվում է, աղյուսակների մեթոդն է։ Ես այստեղ արդեն լուծումը ներկայացրել եմ, ուրեմն 6 քայլի միջոցով հնարավոր է գտնել վերցնել այդ 4 լիտրը։ Եվ հիմա այս խնդիրը ես ավելի պատկերավոր կներկայացնեմ։ Երեխաներին անիմացիայի միջոցով ներկայացնում ենք 2 տարաները 3 և 5 լիտր տարողությամբ և աղյուսակն էլ գծում ենք, որպեսզի երեխաները տեսնեն, թե ինչ է կատարվում։ Նախ լցնում ենք 5 լիտրանոց տարան, 3 լիտրանոցը այդ ժամանակ մնում է դատարկ, տեսնում ենք աղյուսակում 0 և 5, այնուհետև 5 լիտրանոցը դատարկում ենք 3 լիտրանոցի մեջ այնպես, որ 3 լիտրանոցը ամբողջությամբ լցվի, այդ դեպքում 5 լիտրանոցում մնում է 2 լիտր, 3 լիտրանոցը ամբողջությամբ լցված է, սա ևս արտացոլում ենք աղյուսակում։ Եվ ինչպես տեսնում ենք այստեղ, 3 լիտրանոցը դատարկեցինք, այնտեղ մնաց 0 աղյուսակում ցույց ենք տալի, 5 լիտրանոցում դեռ այս 2 լիտրը կա։ Այնուհետև 2 լիտրը լցնում ենք 3 լիտրանոցի մեջ, 5 լիտրանոցը դատարկվում է, իսկ 3 լիտրանոցում 2 լիտր կա, այնուհետև նորից լցնում ենք 5 լիտրանոց տարան, սա ևս ցույց ենք տալի աղյուսակի վրա, որ 3 լիտրանոցում 2-ը մնաց, բայց 5 լիտրանոցում 5 լիտր լցրել ենք։ Այնուհետև 5 լիտրանոցից 1 լիտր լցնում ենք 3 լիտրանոցի մեջ այնպես, որ 3 լիտր ամբողջությամբ լցվի և 5 լիտրանոց տարայում մնում է 4 լիտր, այն ինչ որ մեզ անհրաժեշտ է մեր խնդիրը լուծեցինք։ Շնորհակալություն։